Ազգային ժողովի մեծարգո նախագահություն, հարգելի գործընկերներ, այսօր մենք հեղափոխության հաջորդ և կարևոր փուլերից մեկի հանգրվանին ենք։ Եվ այս կոնտեքստում ինձ համար մի քիչ տարակուսելի է այն հանգամանքը, որ մենք ազգային ժողովում քննարկում ենք Սահմանադրական դատարանի 7 անդամների հարց, կարևորագույն մի հարց, և ես դեռևս չգիտեմ խորհրդանում մեծությամբ երկրորդ ուժի դիրքորոշումը, և հույս ունեմ, որ գոնե ամփոփիչ ելույթում դա կլսեմ։ Ինչ վերաբերում է մյուս Լուսավոր Հայաստան խմբակցության դիրքորոշմանը, կարծում եմ ակնհայտ է, լավ է, որ գոնե այդ դիրքորոշումը հայտնեցիք, իհարկե դա դեռևս հարկավոր է վերծանել, բայց դրան քիչ ավելի ուշ կանրադառնամ։ Ես հույս ունեի, որ 2018 թվականի Թավշյա հեղափոխությունից հետո բոլոր հարցերը անցյալին վերադարձի հետ կապված վերջնականապես կփակվեին, բայց ես ըստ էության սխալվեցի, որովհետև հիմա պիտի խոստովանեմ, որ Հայաստանի Հանրապետական կուսակցության և դրածոների հոգում, մտքում դեռևս չի մեռել վերադարձի հույսը, որի համար իսկապես շատ եմ ցավում, որովհետև մի քիչ եթե գրոտեսկ, ապա շատ ավելի մեծ հավանականություն կա, որ իմ ելույթից հետո մենք այլևս չենք լինի իշխանություն, քան Հանրապետական կուսակցությունը երբևէ։ Սա ասում եմ ամենայն պատասխանատվությամբ։ Եվ տխրում եմ այն պատճառով, որ ցավոք սրտի շատերը, շատ շատերը չեն ուզում գիտակցել սույն եղելությունը։ Նաև ասեմ, որ դրանից բխող բոլոր հետևանքները իմ գնահատմամբ սպառնալիք են Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգությանը։ Միլիոնավոր, հուսամ շուտով նաև կհատի միլիարդի սահմանը, միջոցներ են դրվել քարոշչական պատերազմում, Հայաստանի Հանրապետության քաղաքացու դեմ քարոշչական պատերազմում և մյուս բոլոր ճակատներում։ Ուստի ես, որպես ազգային ժողովի պատգամավոր, ունեմ պատասխանատվության զգացում, որ պիտի խնդիրը վերջապես ստանա հանգուցալուծում։ Հայաստանի Հանրապետության հարգելի քաղաքացիներ, այս 1.5 տարիները կամ մի քիչ ավելին եղել է հնարավորության տարիներ բոլոր այն մարդկանց համար, որոնք ցավոք սրտի այդպես էլ չհաշտվեցին իրողության հետ։ Եղել է շանս ձեռքը մեկնվել, բայց այդ ձեռքը մնացել է օդում։ Հետևաբար անհրաժեշտ է գնալ արմատական փոփոխությունների։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը մեծ իշխող ուժը ստանձնել է այդ պատասխանատվությունը, բայց այն տրամադրում է ձեզ, որովհետև այլ մեխանիզմներով, եթե մենք գնայինք փոփոխությունների, անհամեմատ ավելի մեծ ցնցումների պիտի տաներ երկիրը և երկրի ներքաղաքական իրավիճակը։ Մեր ընդդիմադիր գործընկերները ասում են, լավ, ինչի եք դուք այդ ճանապարհով գնում, տանջում, խեղճ ժողովրդին տանում հանրաքվեի, այնա էստեղ լուծեք, պատկերացնում եք, ինչպիսի ելույթներ կունենային նրանք, եթե այս շենքում այդ հարցը լուծվեր։ Ես տեքստեր անգիր գրել էի մոտս, բայց լավա մի քիչ անակնկալի եկան։ Հետևաբար մեզ համար առաջնահերթություն է, որպեսզի հարցը լուծվի ամենալեգիտիմ ճանապարհով։ Հիմա հարցս ուղղում եմ ընդդիմադիր գործընկերներիս։ Ձեր ամփոփիչ ելույթում խնդրում եմ հստակ ազնիվ կերպով ասեք, ուզում եք լուծվի այս հարցը, թե ոչ։ Եվ արդյոք չեք կիսում այն կարծիքը իշխող մեծամասնության, որ հեղափոխությունը ինչ-որ իմաստով կիսատ է մնացել և այն ավարտին հասցնելու անհրաժեշտություն կա։ Չեք կարծում, որ 2018 թվականին անձերը չեն մերժվել, մերժվել է համակարգը, համակարգի հիմնական կրողներից մեկը այսօր նստած է Սահմանադրական դատարանում։ Հիմա ես ձեզ հարց եմ տալիս,
Հիշում եք, որ առհասարակ 2018 թվականին Սերժ Սարգսյանի, Նիկոլ Փաշինյանի հարց չէր։ Մի հատ հիշեք, ընդհանրապես Հայաստանի Հանրապետական կուսակցության կապիտուլյացիայի հարցն էր Հայաստանի Հանրապետության քաղաքացու օրակարգում։ Հետ գնացեք 18 թվի մայիս ամիս։ Հայաստանի Հանրապետության քաղաքացու մոտ վարչապետի տեղափոխություն, խորհրդանում ով մեծամասն, կոնկրետ օրակարգում դրված էր այդ հարցը։ Եվ միայն իշխող ուժի շնորհիվ է եղել, որ այդ կապիտուլյացիան տեղի չի ունեցել, որովհետև մենք արժևորել ենք երկիրը ցնցումներից զերծ պահելը, հույս ունենալով, որ այդ համերաշխության մթնոլորտում մարդիկ կհասկանան, ճիշտ կգնահատեն իրավիճակը, ստապ կգնահատեն իրավիճակը, և ըստ այդմ կհետևի նաև այդ քայլերը։ Եվս մեկ անգամ կոչեմ անում, սիրելի ինդիմադիր գործընկերներ, չեմ ուզում, դուք գիտեք, ես միշտ այսպես շատ կորեկտ եմ արտահայտվում, բայց լուրջ չի գալ ասել, որ օրենքի հիմնավորումների մեջ դերբայական, միջադաս դերբայական դարձվածը երկու կողմից ստորակետով ա տրողվում, դուք բուտ ստորակետ եք դրել։ Ինչ, այսինքն, գիտեք ինչ, ավարտեմ ուղղակի զուտ Չերչիլի խոսքերով, հիմա երբ որ ասում էր ժողովրդի որոշ շրջանին կարելի է հավերժ խաբել, ամբողջ ժողովրդին կարելի է որոշ ժամանակով խաբել, բայց հավերժ հնարավոր չի ամբողջ ժողովրդին խաբել։ Հիմա լավ եկաք, ելույթներ ունեցաք, բայց ես հավատացնում եմ ձեզ, շատ ավելի նպաստավոր կլինի, որ գաք անկեղծորեն ասեք, որ ուզում եք, որ Հրայր Թովմասյանը մնա, 6-7 դատավորները մնան, քան թե գաք մտնեք այդ ստորակետների ու բութի տրամաբանության մեջ։ Վստահեցնում եմ ձեզ, այդ պարագայում շատ ավելի մեծ կլինի, որ ինչ-որ քանակությամբ քաղաքացիներ գուցե և սատարեն ձեր դիրքորոշումը։ Շնորհակալություն։